պարոն պատգամավոր Մայրա Կարապետյան, պատրաստվի Շիրեզ Խաչատրյան։ Հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, անկեղծ ասած ես էլ այս ամբիոնին նայելով մտքով գնացել էի վերջին 7 տարիներին եւ պատկերացնում էի, թե ինչեր են տեղի ունեցել այս ժամանակաշրջանում եւ ամենազարհուրելին երևի թե այն էր, որ այս օրերին 5 տարի առաջ մեզ այս ամբիոնից առաջարկվեց եկեք պայմանավորվենք, ինչ էլ որ լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Սա ամենադաժան նախադասությունն էր, որ արտասանվեց այս ամբիոնից, որովհետև պատերազմը նոր էր սկսվել, մենք բոլորս այլ իրականություն էինք պատկերացնում, հայրենասիրության մեծ ուժով միախմբված, բոլորս լծվել էինք պատերազմի։ Այս նույն ամբիոնից հրեշավոր խոստովանություն հնչեց, որ կարող էր եւ պատերազմը չլինել, արդյունքը նույնը կլիներ, բայց 5000 լուսավոր տղաները կենդանի կլինեին։ Այս նույն ամբիոնից էր, որ Շուշին դժբախտ եւ դժգույն հռչակվեց։ Հետո զարմանալիորեն 2021 թվականին այս նույն ամբիոնից ներկայացնելով կառավարության ծրագիրը խոստում տրվեց վերադարձնելու Շուշին եւ Հադրութը։ Այդ խոստմամբ ստացվեց քվեն եւ այս դահլիճում հաստատվեց կառավարության ծրագիրը։ Ես ուզում եմ, որ հստակ պատկերացնենք Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջները։ Նախ մի փոքր ակնարկ անենք առաջին հոդվածին, ամենակարևոր հոդվածին, Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավար, սոցիալական, իրավական պետություն է։ Այսօր մենք ապրում ենք մի իրավիճակում, որ այս նախադասության բոլոր բառերը մեծ հարցականի տակ են։ Ինքնիշխանության մասին բնականաբար ավելորդ է խոսել, որովհետև տեսնում ենք ինքնիշխանության դրսևորումը, երբ Հայաստանը դարձել է սուբյեկտ, այլ ոչ թե միջազգային օբյեկտ։ Հայաստանի մասին խոսում են Հայաստանի բացակայությամբ, Հայաստանի մասին որոշումները կայացվում են Հայաստանի բացակայությամբ։ Իսկ ինքնիշխանության սիմվոլը թշնամի պետությունների ղեկավարներին սուրճ է առաջարկում։ Ես ամոթ եմ զգում, չգիտեմ։ Ժողովրդավար։ Ինչ ժողովրդավարության մասին է խոսքը, երբ կալանավորվում են մարդիկ եւ հռչակվում են ահաբեկիչ միայն այն բանի համար, որ իրենց մոտից հայտնաբերվում է գունավոր ծուխ։ Ծուխ, որը իդեպ հենց այս նույն ամբիոնից ժամանակին Արադ Միրզոյանի եւ Լենա Նազարյանի կողմից վարվեց, որևէ բան դրանից տեղի չունեցավ, որովհետև երկիրը, պետությունը իրոք ժողովրդավար էր։ Սոցիալականի մասին խոսվեց չխոսեմ։ Իրավականի մասին խոսում են մեր քաղբանտարկյալները, ովքեր շատ ամոթալի կերպով այնպիսի մարդիկ են, որ մեր մեջ պետք է ցասում առաջացնեին։ Սովորական է դա տեսնել բարձրաստիճան հոգևորականներին կանգնած դատարանի դահլիճում։ Այդ եկեղեցական հագուստով, խաչը վզին, սրբազանները պատասխանում են մեղադրողների հարցերին։ Սովորական է դարձել տեսնել ազգային ժողովի падգամավորների այնտեղ, ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի։ Սովորական է երիտասարդ կինը, ով կանգնում է դատարանի առջև։ Ես մեծ ցանկություն ունեմ թվարկել բոլորին, բայց ժամանակը սուղ է։ Ուստի եւ ուզում եմ նույն սահմանադրությանը հղում անելով ասել, որ սիրելի падգամավորներ եւ ոչ այդքան սիրելի падգամավորներ, ձեր առաքելությունը, ձեր պարտականությունը եւ ձեր իրավունքը Հայաստանի Հանրապետության վարչապետից պատասխան պահանջելն է։ Հայաստանը պարլամենտական պետություն է եւ ոչ թե падգամավորն է վարչապետի մոտ աշխատում падգամավոր, այլ падգամավորն է ընտրում վարչապետին։ Այս ազգային ժողովում է ընտրվել Նիկոլ Փաշինյանը 21 թվականին վարչապետ։ Այս դահլիճում է հաստատվել նրա ծրագիրը եւ կառավարությունը հաշվետու է ազգային ժողովին։ Դրա ապացույցն է, սիրելի ժողովուրդ, այն, որ ամեն շաբաթ կա հատկացված ժամ, երբ կառավարությունը գալիս այնտեղ նստում եւ խելոք պատասխանում է ազգային ժողովի падգամավորի հարցերին։ Եվ ազգային ժողովի քաղաքական պարտականությունը եւ սահմանադրական իրավունքն է
ծրագրի, կառավարության ծրագրի, իր կողմից հաստատված կառավարության ծրագրի ձախողման եւ տապալման դեպքում պատասխան պահանջել եւ իրականացնել անվստահություն։ Այսօր, այո, մենք տեսանք, որ ընդդիմադիր խմբակցությունը Հայաստան դաշինքը փոխանցեց իր ստորագրությունները եւ միացավ։ Ես ուզում եմ խնդրել, կարճ կլինեմ, ես ուզում եմ խնդրել քաղաքական մեծ կոնսոլիդացիայի, խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի, ոչ թե փոխանցել թուղթը ասել սա է մեր ստորագրությունները, դե աշխատեք։ Աշխատանքը պիտի լինի բոլորինս, խորհրդարանական, արտախորհրդարանական քաղաքական ուժերի, հասարակական գործիչների, բոլորի եւ պետք է հավատալ, որ կստացվի։ Ես կարծում եմ, որ մեր խնդիրներից մեկը այն է, որ մենք անverջ քննարկում ենք, անverջ ինչ-որ վտանգներ ենք տեսնում, բաներ ենք, չէ, պետք է հավատալ։ Պիտի հավատանք, որ փոխենք։